Well, thank you, Mr. Prime Minister. It's great to be here in Armenia. Վարչապետ, շատ ուրախ եմ Հայաստանում գտնվելու համար և հատկապես շնորհակալ եմ, որ երկրորդ տիկնոջը Ուշա Վենսին նկարագրեցիք որպես մեծարգո և երևի ապագայում նա արդեն սպասելիքներ, ակնկալիքներ ստեղծեցիք։ Սա շատ հիասքանչ երկիր է, որի հետ համագործակցելով ԱՄՆ-ն շատ հպարտանում է։ Նախագահ Տրամպը ուղարկում է անձամբ ձեզ և նաև Հայաստանի ժողովրդին իր անձնական բարևները։ Նախագահ Տրամպը և վարչապետ Փաշինյանը իրար հետ շատ մեծ բանի են հասել։ Խաղաղությունը չի կերտվում զգույշ մարդկանց կողմից, խաղաղությունը անցյալում չի կերտվում, խաղաղությունը կերտվում է ապագայում, և քանի որ վարչապետը այսպիսի մեծ առաջընթաց է ունեցել իմ հետ աշխատելով և նախագահի հետ աշխատելով, մենք ոչ միայն խաղաղություն ենք Հայաստանի համար կերտում միասին, այլ նաև բարգավաճում ԱՄՆ-ի հետ միասին։ Այսօր մենք ուզում ենք հայտարարել այնպիսի բաներ, որոնք որ առանց ձեր առաջատարության, առանց ձեր հանձնառությունների հնարավոր չէր լինի, ինչպես նաև առանց մեր երկրի նախագահի առաջատարության։ Ես իրոք հավատացած եմ, որ այսօր մի նոր սկիզբ է Հայաստանի և Միացյալ Նահանգների գործակցության համար, գործընկերության համար։ Ես ուզում եմ մի քանի բան հայտարարեմ, պարոն վարչապետը արդեն դա նշեց, բայց եւս անգամ ընդգծեմ և կշարունակեմ, թե ինչի վրա ենք շարունակելու աշխատել։ Նախ և առաջ, ինչպես նա նշեց, այս հիասքանչ տեխնիկական համաձայնագիրը ԱՄՆ-ն հպարտորեն մի շարք արտոնագրեր հաստատեց Nvidia ընկերության համար։ Դա ի՞նչ է նշանակում։ Նոր շուկաներ, նոր աշխատանք, ինչպես ամերիկյան աշխատուժի և ընկերությունների համար, այլ նաև Հայաստանի։ Սա չիպեր են, որ աշխարհի երկրների մեծ մասում չկան, գոյություն չունեն, չեն էլ կարող լինել։ Հիմա այստեղ կառուցվելու են և արդեն կառուցվում են այստեղ Հայաստանում վարչապետի առաջատարության հետևանքով, և իրոք շատ շնորհակալ ենք պարոն վարչապետին և Հայաստանի ժողովրդին։ Նաև հպարտ ենք հայտարարելու, որ մեր պետությունները ավարտել են 1, 2, 3 քաղաքացիական միջուկային էներգիայի ոլորտում։ Երբ որ սա արդեն հունի մեջ մտնի, սա մի ճանապարհ կբացի ամերիկյան և հայկական ընկերությունների համար ապագա ծրագրերի։ Սկզբնական 5 միլիարդ մոտ գումարի մասին ենք խոսում ներդրումների, հետագայում երկրորդ փուլում ևս 4 միլիարդ։ Սա այստեղ փոխշահավետ իրավիճակ է և Հայաստանի համար, և իմ երկրի համար էներգետիկ անվտանգության, էներգետիկ կայունության, և նաև ստեղծելու է շատ աշխատատեղեր և ԱՄՆ-ում, և Հայաստանում։ Սա նշանակում է փոքր մոդուլյար ռեակտորներ, այսինքն ամերիկյան տեխնոլոգիաները գալու են այս երկիր։ Կրկնում եմ, սա այն դեպքն է, որ շատ մեր երկիրը շատ քիչ դեպքերում է վստահ զգում, այնքան վստահ, որպեսզի կոնկրետ տեխնոլոգիաներ արտահանի այլ երկիր, և էլի ի պատիվ ձեր վարչապետի առաջատարության։ TRIPP պայմանագրի հետ ծանոթ եք, որը որ կբերի արմատական տրանսֆորմացիա այս տարածաշրջան, բայց այնուամենայնիվ, ասեմ, մի նոր աշխարհ է բացվելու միջազգային առևտրի, տրանզիտի և էներգիայի հոսքի այս տարածաշրջանում և աննախադեպ կապ կապահովի Հայաստանի և հարևան երկրների միջև։ Սա հոյակապ է և ոչ միայն Հայաստանի ժողովրդի բարգավաճման համար, բայց սա նաև կնպաստի խաղաղության գործընթացին։ Երբ որ դու կապում ես էներգետիկ ոլորտը, տնտեսությունը և այլ, սա նպաստում է։ Մենք խաղաղությունը ոչ թե ուզում ենք սարքել, խաղաղություն կերտել, մենք ուզում ենք, որպեսզի այդ կերտված խաղաղությունը գոյատևի։ Շատ բան կա հայտարարելու, շատ բավականին լի օրակարգ ունենք։ TRIPP հիմնադրամը ի՞նչ է անելու։ Դա նշանակում է, որ ահագին մեծ քանակով մասնավոր կապիտալ հոսելու է այստեղ, որպեսզի այն փոխշահկապակցվածություն ստեղծի։ Նաև ես շատ ուրախ էի, որ մի երկու րոպե առաջ պարոն վարչապետը նշեց, որ այն նոր դրոն տեխնոլոգիա ենք վաճառելու Հայաստանին։ Նախագահ Թրամփը շատ լավ գիտի, որ լավագույն ձևը ապահովելու խաղաղություն, որ դրա, որպեսզի լավագույն տեխնոլոգիաները ռազմական աշխարհի տարածվի։ ստեղծվի եւ տեղադրվի, եւ ԱՄՆ-ն ունի, եւ հիմա մենք 11 միլիոն դոլարի հետախուզական դրոնային տեխնոլոգիաների վաճառք ենք հաստատել Հայաստանի համար եւ մեր լավ բարեկամ վարչապետի, եւ մենք համոզված ենք, որ այն խաղաղությունը, որ պետք է կերտվի, կմնա, կայուն կլինի։ Դա նշանակում է ապագա, հետագա լրացուցիչ աշխատատեղերի բացում, լրացուցիչ ներդրումներ։ Թույլ տվեք ասել, այն ինչ որ այսօր այստեղ կատարվում է, սա պատմական նշանակություն ունի։ Ես իրոք հպարտ եմ, որ ես Միացյալ Նահանգների առաջին փոխնախագահն եմ, որ երբևէ այցելում է այս երկիր, եւ ես սպասում եմ վաղվա օրվան, որ ես մի քիչ կանցկացնեմ ձեր երկրում։ Սա ամբողջ աշխարհի հնագույն քրիստոնյա ազգերից, պետություններից մեկն է։ Ես ինքս անձամբ քրիստոնյա եմ եւ ես գիտեմ, թե այս երկիրը ինչ է նշանակում ամբողջ աշխարհի համար եւ այն կրոնի համար, որ մենք երկուսով դավանում ենք։ Պարոն վարչապետ, շատ շնորհակալություն ձեր համագործակցության համար։ Եւ նախագահ Թրամփը եւ ես շատ նվիրված ենք այս համագործակցությունը ամրապնդելու գործում։ Գուցե մի երկու հարց երկուական վերցնենք։ Մեծարգո պարոն փոխնախագահ, հարգելի ներկաներ, այժմ մենք բացում ենք